իսկապես կյանք կար 2018 թվականից առաջ, եւ այդ կյանքը բնավ Հայաստանի ժողովրդին կյանքը բնավ ծանոթ չէր Հանրապետական կուսակցությանը, որովհետեւ մինչեւ դուք հաղթանակների մասին կենացներ էիք խմում, Հայաստանի ժողովուրդը տառապանքներ էր կրում եւ ամեն օր պարտվում էր։ Ամեն օր Հայաստանի ժողովուրդը պարտվում էր այդ կենացների ներքո ու դուք մսխում էիք մեր հաղթանակները։ Եւ երկրորդը, պարոն Ռուստամյան, իսկ ի՞նչ խնդիր կա քննարկելու Խորհրդային Միությունը լավ թե վատ պետություն էր։ Ո՞րն է տեղ խնդիրը։ Իսկ սեպտեմբերի 21-ը դա լավ օր է, սեպտեմբերի 21-ը տոն չէ, իսկ եթե լավն էր, ինչի՞ց էինք անկախանում։ Բայց ես չեմ զարմանում այս ձեր զարմանքից, որովհետև ծանոթ ենք 004 շրջաբերականին եւ անկախության շրջանի դաշնակցական մամուլին։